Հոբելյանական շոյանքի խոսքի խոշքը որ պիտի ասեմ մեր հայանալի գրողի իմ հին բարեկամ Վիգենխետ շումյալի մասին։ Այս խոսքերը ես նրան ասեի 6-ամիս, 6 տարի առաջել, երբ դեռ նա հեռու էր իր Կյանքի միջօրեից։ Երջանիկ այն գրողը, որ հենց իր առաջին գործով լինի դապատված կwebp վիպատ وطանավոր կամ նման մի բան, իր վրա է գրavում ժողովրդի ուշադրությունը։ Կրկնակի երջանիկ է նա, ով գրող է ծնվում։ Այդ առաջելության մեջ արտաքին ազդակները արդեն ավելորդ են։ Այստեղ խառն է բնության մատը։ Վիգեխաչումյանը վերջիններից է, գրող է ի սկզբանե։ Աստվածամայրը պատվասկա Խաչումյանի առաջին երկունքներ, որ կատարված մոտ 30 տարի առաջ։ Եղավ ճեղածը, ծնվեց Աստվածամայրը, եւ ժամանակի մեծերը լիաբերան օրտնեցին նրա ու նրա հեղինակի ճարապարը։ Իսկական գրող էր աշխարհ եկել, վճռված, որոշված էր նրա ուղին։ Այնեն ինչպես իտարիների նման ծնունդներ մեր քաղաքանության մեջ այդ օրերին եթե կային, էլ, ապա քաղաքանության աղարակը հապշտակած կոպիտ зерքերի մեջ դատարկ ճොරությաման մահակներ էին շաչում։ Խոր ծնունդները սովոր էին ջարդել հարազատ ու բնաշխարիգ, սիրելի ու սքանչելի քաղաքան աստվածներին։ Բարեբախտաբար ժամանակը ճարտեց այդ մահակներ։ Աստվածամայրը նոր զավակներ ունեցավ, թեև ցանար կրիվ էր ու աշխարական դում։ Խեչումյանական նոր ծնունդները հավակվեցին հաղթականորեն եւ 45 թվականին միավորվելով դարձան Զվարթնոց։ Հաչիկ վարտապետը իհայտ բերեցողի տակ կորած Զվարթնոցի հրաշք տաճարը։ Դետոքսերունները կան ու հմայվեն նրանով։ Մեր վիջինը Իհայտ เบрец ար्वेस्टի մինոր ծwartնոց, որ չկար ոչ հողի տակ, ոչ էլ նրա վրա։ Նա Դա դակաց մակալատների մռածված եջերից, հապատի մամրոտած քարերից, անի ջերված տաճարներից, բեկոր-բեկոր նախշելով կպցնելով մեղվինը մալ հյսեից հորինեց իր հայակապ ծwartնոցը։ Ժամանակի մեծերը, լավերը, ազդիվները հիացան այս նոր ծwartնոցով։ Եվ ուրախացան, որ թանկ կարմրով նախշված նոր չխամրող գույներ տեսելով նրա մեջ։ Եվ կարծում եք, հենի մասին ու հնա բույրեն Խիչումյանի այդ նոเวลները, բոլորովին արմատներ հին պատող նորեր, ինչպես Մեղրովա հราวարի ժայրերի մեջ խրված նրներին, որ ասում են հազար տարեկանից էլ հին է, բայց դե ամեն տարի նոր պատողներով է զարդարում ժայրերը, քաղցրացնող մարդկանց ձերտնու շրթունքը։ Շաշակելի քzgայարանն ու լեզուն, մանավանդ լեզուն։ Խեճումյանի պատմական նոเวลների ու վիպակների մարտիկ, ահա քայլում են մեզ հետ մեր օրերի մարտիկեն, ժամանակների քաղցր բան ու երկի բերով հարստացած։ Ինչու՞ Խեճումյանը հենց պատերազմի օրերին կապեց կառուցեց հորինից իր ճնաշխարիք չխամրող զարթնոց։ Զարմացնելու համար բնավ համոզված եմ Վար խոշոր մտածողը ակտիվ քաղաքացին ու ջերմ հայրենասեր արևստագետը՝ դਾਰੇց մեծ նպատակի համար։ Պատերազմեր, աղետ։ Գրիգոր Տաթևացին լենք թեմուրի օրերին Լուիսի Ջիտուչյան ու գրականության ջահով դիմավորեց խավառն ու մահը։ Գրովե լավ ճարիդեմ գոչելով՝ «Էй արևելքի ցեղակերտիզողներ, էй հայրենական սերունդներ, կանգ առեք, ճանաչեցեք թե ինչ» Լուսավոր az Yerevan eksur kashum duk duk khavarel ek kamenom Luis-ə zgastatshek barnavorner Hitlerian hordaneri dem krrvogh zinvor Hunanavetisian-i u generalnover Safaryan-i hamare instegtsvum khetchumyanakan novelner Pitiya Sverbolorinte inch Luis-ə averelu galis 20-ord darelenk Temur-ə Hitler-ə yev vochinchatsunumits inch e aspanom Իրքյանք հայրենիքի զոհասեանին դրածին վորը Հասո եւ դիտակլենելով մեր պատմության հոչեվոր թևին Խեչումյանը տակավին երիտասարդ հասակից հաղորդվեց արես արվեստի մասունքերով մկրտվեց դժվարամաչելի ավազանում ու դարձավ ժողովուրդին համայն Մեր հին ցերագրերի պատարիք դերնու ցաղկած նշարները նրա համար անսպարախպյրեն եղել սարքի սպիցատիներ կապնատի բույրն առնելու Գորիչ Մարտիրոսի հոգու խորքերը թափանցելու հին հանգած ոճիներին հարություն տալու համար այդ ախբերները սոսկ մակաղացիա չէին նրանք ախբիր էին ինչպես հաղպատինը ճանապարը բաց Գանձասարի ստորանը որթեյով փոխրեւան աղմուկ բայց զուլալ և ցարավհացեցնող Խեչումյանի նովելներում վիպակներում մարավանդ դիրք լինելեցիան խոհապելի սոպայական սականարվեստի լույսով երկերում Հին կարասի մեծ համքասնարան մի հաթիկը գինու հեղեղը դառնում արցունքի մի կաթիլը համազգային вища ջայրեյուսին մրածված մի արտը մի ժողովուրդը կերակրում վանտի խեղճ իղբայրը դարաշրջանի անդվզող ոճին է դառնում մի գրչի անձուկ խոցը լուիսի օճախ միյուղը անեյմի պալատը մի ոխճաշխար միջնադարյան դենտանացած գույներով ու հմայքտերով Հառavore ելել Աստվածամոր ծնունդը եւ որդնած Խեչումյանի մինոր բանել գտավ որքան սիրելի, որքան աշտելի եւ արտանան սրի գործը եւ հենց իրենք վարտանան ոչ pakas սիրելի ու աշտելի է նաեւ ծաղկողի գրողի, ստեղծողի քարագործի նաղաշի արածը Եր երկուսն էլ երգիր են ողել իր Խեչումյանին խոսքով ասեմ կոնաเด ճշտությունն аласыз կոնաเด Հայոս պահպանին մահճկա։ Լեզվա ոճական նրբություն եւ նորոգություն էր ելել Մերվիգենը մեր, մեր այսօրվա գրականության մեջ։ Նրա լեզվից հողը գրի մարդկային ոգու համեսը զգում։ 5 դարերի համ եւ ուզում է երբեմն նրան նման ոսել, որ միտքը դիպուկ լինի, ասելիքը կարդ, լեզուտ նվագային երաշտական։ Ինչ լավ է որ հին դպրության փակնեзви կորած բանալին է գտել Մերվիգենը։ Արուստե այն քրականությունը, որի գրողայրերը խոսում են միևնույն լեզվի տարբեր երանգներով՝ յյուրովի հմայիչ ու յյուրովի կենթանի, միատեսակության տաղտուկը գրական دانشpanություն է։ Մեծ էmervigeni կտարած մեր գրականության համար։ Նահեց չի գրո։ Նա տարապում է, նրա տարապանքը երկու ունքը՝ նոր ծնունների սկիզբ եւ արարում։ 50 տարեկան է մեր գրականության շարտնոցը։ Եվ դեռ էլի շատ երկեր կերկնի հին խաչքարերի նման մաշված բայց չիացված այդ փորիկ բարակ արարողը ես համոզված եմ որ իրեն լավ ճանաչող ու սիրող ժողովրդի գրական իր բարեկամների սրտին ասաց կլինեմ եթե շնորհավորելով նրա ծարիա լիովին արտածรัส գոյությունը իրեն հիշեցնեմ իր մի ստեղծածի ասացը եկա որ աշխարում մնանք աշխարում մնալու կամ քով լինենք այդպես էլ կա խեչումյանը եկել է չգնալու կոչումով շնորհ հավոր աշխարում մնալու բանը հաստատուն լինելիությունը սիրելի ቪդեո